Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Նախագահ Արմեն Աբրամյանի մարտի 8-ի շնորհավորական ուղերձը, ռուս-հայկական գազմագերբությունը համագարկող խորհուրդը թիմեր է ՅՈՒՆԵՍԿՕ-ին Չուղայի մեջ ոչնչացված հայկական խաչքարերու առնչությամբ։ Արցախի ազգային ժողովի նախագահը Հոլանդայի խորհրդարանականներուն հետ քննարկել է Արցախի խնդրի ներկա վիճակը։ Սուրյո մեջ Հայաստանի Հանրապետության սագրավորները ականազերծեր են 10,510 կիլոմետր տարած, բժիշկները կատարել են 50 վիրաբուժական միջամտություն։ Լատակիո մեջ բաժնվել է ռուսական մարդասիրական օգնությունը։ Արևդրականները կփոխեն ստեղծված իրավիճակեն։ Նարինե Գրիգորյանը միջազգային թատերական փառատոնին արժանացել է առաջին մրցանակի։ Այսօր մարտի 8-ին մենք կդոնենք կանանց իրավունքներու միջազգային օրը։ Սույն օրը մենք կդոնենք կարնան երկու շաբաթներու ընթացքին։ Նոր դարված ծնունդեն երկու շաբաթ առաջ հիշատակելու համար մայր բնության կյանքի հավերժական ընթացքի բարբերաշրջանը։ Ճանչնալով հայ կնոջ պատմական անցյալն իր ուրախության դարաբանքներուն և իր զուհապերություններուն ընդմեջ են, այս կնոջ, որ հաղթահարեր է բոլոր խոշտանքումները ու ծնունդ բարգևեր է այն բոլոր երեխաներուն, որոնք այսօր կփնագին մեր լեռներուն վրա։ Հետևաբար մենք ցեզի ուղեկցինք կամքի և հաստատակամության էակներ, քանի որ այլ կերպ չենք կրնար, քանի որ թուք եք մեր գոյության հրեղեն փոցը։ Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ։ Ռուս-հայկական գազմագերբությունը համագարկող խորհուրդը թիմեր է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր քարտուղար դիգին Օդրի Ազուլեին ուշադրություն հրավիրելով վանդալիզմի հրեշավոր փաստին վրա, որտեղի ունեցել է 1998-2005 թվականներուն Ադրբեջանի մեջ։ Նախիջևանի ինքնավար հանրապետության տարածքին, որն անցյալին պատմական Հայաստանի մեկ մասն էր, ջուղաքաղաքին մոտ տեղի ունեցել է գերեզմանադան նպատակաուղված ոչնչացում, այնտեղ գտնվող հազարավոր միջնադարյան հայկական խաչքար հուշարձաններու ոչնչացմամբ։ Համացայն հուշարձաններու բաբանության միջազգային խորհրդի Արևմտյան ԶԼՄ-ի և հայկական աղբյուրներու հայկական մշակույթի հնագույն հուշարձաններու ոչնչացումը նախաձեռնվել է Ադրբեջանի իշխանություններուն կողմէ։ Հայկական գերեզմանադան մեջ գտնվող բոլոր խաչքարերը չարտ ու փուշուր եղած են։ Այս աղաղավոր գործողությունը ցավոք չարժանացած միջազգային հանրության դատապարտման, այնինչ հայկական խաչքարերը 2010 թվականին ներառնվել էին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության ցուցակներից։ Ռուս-հայկական գազմագերբությունը համագարկող խորհուրդը գդադաբարդի այս վերապերմունքը ներկայիս Ադրբեջանի տարածքին հայկական մշակույթի և արվեստի հուշարձաններու հանդեպ և գոչ կնեք նահատական դալ ճուղայի խաչքարերու ոչնչացման վերապերյալ։ Հիշեցնենք, որ ոչնչացում են առաջ ճուղայի հայկական գերեզմանադունը աշխարհի խաչքարերու ամենամեծ հավաքատեղին էր։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը մարտի 5-ին Հակայի մեջ հանդիպել է Հոլանդայի ներկայացուցիչներու բալադի խումբը պատգամավորներու խորհրդարանական տարբեր քաղաքական ուժերու արդակին հարաբերություններու պատասխանատուներուն հետ։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար Աշոտ Ղուլյանը ընդգծել է, որ անցնող դարիներու ընթացքին Արցախի խորհրդարանը գործընկերային հարաբերություններ հաստատել է եվրոպական շարք մի երկիրներու և միջխորհրդարանական գազմագերբություններու հետ, իսկ Հոլանդայի օրենսդիր մարմնի ներկայացուցիչներուն հետ նման գազմով առաջին անգամ կհանդիպի։ Աշոտ Ղուլյանը հագիրճ տեղեկություններ հաղորդել է Արցախի պատմության, ազատության և ինքնորոշման համար պայքարի քաղաքական և իրավական հիմքերուն Արցախի պետականաշինության առանձնահատկություններուն վերաբերյալ։ Հանդիպման ավարտին պատասխանելով ներկաներու հարցերուն, Արցախի խորհրդարանի նախագահը անդրադարձել է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության ղարքավորման, ներկա վիճակին և հերանգարներուն, Արցախի տնտեսական զարգացման հնարավորություններուն և շարքման այլ թեմաներու։ Փետրվարի 19-ին մինչև օրս հայաստանցի մասնակետները Սուրյո մեջ ականազերծեր են ավելի քան 10,510 քառակուսի մետր տարածք։ Հայտնաբերվեր և ոչնչացվեր են հագահերասայլային և այլ տեսակի հարյուրավոր ագաններ, օդանավային ռումբի չբայթեցված մասնիկներ։ Փետրվար 18-ին առայսօր սուրյացի գործընկերներու հետ համատեղ հայաստանցի բժիշկները հիվանդներուն ցուցաբերել են 50 վիրաբուժական և մոտ 100 թերապևտիկ բնույթի օգնություն։ Իրականացվել է 160 կլինիկական, գենսաքիմիական և հորմոնալ լաբորատոր հետազոտություն։ Այսօր մասին տվյալները ներկայացուցել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մարդասիրական ականազերծման և փորձագիտական կենտրոն ԲՕԱԳ-ը։ Ռուսական զինվորականներով մարդասիրական օգնություն դրամատրել են Լաթակիայի նահանգի բնակիչներուն, մասնավորապես Հաֆա ավանի բնակիչներուն դրամատրել են սննդամթերքով 6500 արգղներ։ Ընդհանուր առմամբ Սուրյո մեջ հակամարտող կողմերու հաշտեման ռուսական կենտրոնը կատարել է 2077 նմանատիպ գործողություն,
դրամատրելով 3300 տոննա մարդասիրական օգնություն։ Ավելի վաղ Թաշնային լրատվության գործակալությունը հաղորդել էր Դերձորի տարածքին իրականացվող վերականգնողական աշխատանքներու երկու փուլի մեկնարկը։ Քաղաքի մեծ մասն աղբի է փլուզումներու հերացման աշխատանքները հասել են վերջին փուլին եւ գիսով չափ ավարտվել է քաղաքի գոյուղի վերանորոգումը։ Դենդեսական ճգնաժամը օրորի ավելի գսկացնե իր բացասական աստեցությունը, իսկ իր շրջանին գտնվող բուջայի շուգայի արևդրականները կփոխեն ստեղծված իրավիճակեն։ Անոնք կնշեն, որ բեդության վարած քաղաքականության հետևանքով իրենք աշխատին մեծ վնասներով, արևդրականներու խոսքերով քնաճը ամենուր է։ Փանջարավաճառները կփոխեն, որ քնաճի պատճառով քնորտները նվազերեն, ինչի հետևանքով չվաճառված մթերքները ստիպված են աղբանոց նետելու։ 20 տարի քուլբաներ վաճառող Էրդողան Քյուչուկը նույնպես արդահայտելով իր փողոքը նշել է, որ ներկայիս կառավարությունը չի կարողանար բացաչ կերպով երկիրը ղեկավարել։ Ոչ կարողանում ենք մթերք առնել, ոչ ալ վաճառել։ Եթե մենք չենք կրնար մթերք առնել, ապա մարդիկ ինչպես պետք է փանջարեղեն միրգ առնեն։ Անցյալ տարի ալ քիչ կվաստակեինք, բայց ավելի շատ կվաճարեինք, նշել է ան։ Արևդրական Ֆերզենդ Թենիզը գնահատել է, որ դենդեսական ճգնաժամին վաճառը ներկա կառավարության մեղքն է։ Սանկտ Պետերբուրգի Մոնոգլ 12-րդ միջազգային թատերական փառատոնին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Նարինե Գրիգորյանը արժանացել է առաջին մրցանակի։ Փառատոնի ժյուրին բարձր քնահատել է իմ ընտանիքը, իմ ջամբրուգի մեջ է մոնո ներկայացումը։ Այսօր մասին կդեղեկանանք Արմոնո միջազգային թատերական փառատոնի Facebook-յան էջեն։ Իմ ընտանիքն իմ ջամբրուգի մեջ է փեմատրության հեղինակը, փեմատրիչն ու թերակատարը նույն Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Նարինե Գրիգորյանն է։ Այս փեմատրության պատերազմ վերաբերած փոքրիկ Նարինեն Նարինգան կներկայացնե իր մանկության պատմությունը զուգորդելով արցախյան պատերազմի հետ։ 2017-ին ներկայացումը Լիդվանիո մեջ Ացպինդիս 12-րդ միջազգային թատերական փառատոնին արժանացել էր Կրանբրի մրցանակի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ռուբեն Մաթևոսյանի դատարումներն չքնավ երազ ստեղծագործությունը։Ես քեզ համար գուցե ոչինչ, դու ինձ համար երազմակու, ես քեզ համար գուցե ոչինչ, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս չքնավ երազ, արեգակին պետք է հեռվից նայեմ, Այրի եթե շատ մոտ ենաց Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս չքնած երազ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաստունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։